Եզդիներ, հրյաներ, ասորիներ, ռուսներ, հույներ եւ այս ցուցակը կարելի է շարունակել։ Տարբեր են ավանդույթները, մտածելակերպը եւ ամենակարևորը՝ կրոնը։ Ինչպես են բավարարում իրենց կրոնական պահանջները ազգային փոքրամասնությունները։ Հայաստանում ազգային բոլոր փոքրամասնությունները առանց որևէ խոչընդոտի տարբեր ժամանակներում ունեցել են եւ այժմ էլ կառուցում են իրենց սրբատեղիները։ Օսմանյան բռնապետությունից փախած եւ Հայաստանում ապաստան գտած եզդիներին ավելի քան 1 դար արգելված է եղել սրբավայր ունենալ այլ երկրում։ Յուրաքանչյուր եզդի պարտավոր է գոնե տարին 1 անգամ լինել Լալեշում իրենց սրբավայրում։ Հայաստանն առաջին երկիրն է, որտեղ թույլատրվեց կառուցել սրբատեղի։ Այն հիմնվեց 2013-ին։ Իմ խորին համոզվում եմ, բա միջոց է եղել եզդիներին կապել մայր հայրենիքի Շանգալի եւ Լալեշի հետ։ Կոշիկները հանած եւ անպայման բեղերով, առաջինը որպեսզի ընդհանրապես կարողանաս մտնել սրբավայր, երկրորդը որպեսզի իրավունք ստանաս աղոթք անել, եթե բեղ չունես, սրբավայրում աղոթք կարդալը մեծ մեղք է։ Շարֆադին կոչվող յուրատեսակ կրոնը շուտով նոր սրբավայր կունենա։ Հենց հնի կողքին, թե ինչ կլինի եւ ինչ է նախատեսում անել, ճարտարապետը փակագծերը չբացեց, սակայն բոլորը վստահ են։ Իրենց կրոնի պես յուրահատուկ բան պետք է լինի։ Ակնառու տարբերություն ար մյուս կրոններից, որ եզդիական կրոնում այսպես երկաստվածություն չկա, նո այդ գաղափարը ասում ավելի բացում չարու եւ բարու աստված այսպես ասած չկա, քանի որ եզդիների ըստ եզդիական կրոնի աշխարհում ամեն ինչ ստեղծվել է Աստծո կողմից եւ ամեն բան Աստծո վերահսկողության տակ է։ Եզիդի զատիկ եկեղեցուցման օրը, ավագ չորեքշաբթի եւ նոր տարի, սրանք այն տոներն են, երբ այստեղ ասեղ գցելու տեղ պարզապես չկա։ Ազգային տոները նշում են ազգային միջավայրում։ Եզդիների սրբատեղի տանող ճանապարհին կանգնած են եզդիական պատմության մեջ վճռորոշ դեր ունեցած հերոսների արձանները։ Այստեղ է նաև հայդուկների գեներալ զորավար Անդրանիկի արձանը, իսկ անմիջապես նրա կողքին եզդիական ամենասիրելի հերոս Ջահանգիր աղայի արձանը։ Նամես դեր ունեցել հայերի համար բախտորոշ Մայիսյան հերոսամարտի տարիներին, հենց նա է առաջին իր 2000-անոց հետելազարով հարձակվել թուրքական զորագնդի վրա։ Ասորիները աշխարհի հնագույն քրիստոնյա ժողովուրդներից են, եւ ինչպես վայելել ցանկացած քրիստոնյայի, որտեղ ապրում են, առաջին գործը եկեղեցի հիմնելն է։ Վերինդվինի այս փոքրիկ մատուռը, Մարկամ Սուրբ Մարեզը, ասորիների ամենահին սրբավայրն է Հայաստանում։ Առաջ խողով սարքածեր քարփինջով, հետո տեսանք արդեն բանա, բռնեցինք քարեր առանք, սարքեցինք։ Լյուսե տատիկի տունը հենց մատուռի բակում է, հպարտանում է, 5 տղա է այստեղից բանակ ճանապարհել։ Ամենասիրելի տոնն էլ հենց մատուռի օրն է՝ կաթ, յուղ, ձու եւ ալյուր։ Ազգային ուտեստի մարթուխայի հիմնական բաղադրիչներն են։ Հենց այս ուտելիքն են պատրաստում մատուռի օրը եւ բաժանում հարևաններին։ Էդի այդքան ուժ ունի այդ մեր բանը, մատաղը, որտեղ որ կինը որղի ելուն, որտեղ ձեր կդնի, այնտեղ էլ մի խալա դուրս գալիս։ Մատուռից քիչ հեռու, ընդամենը հարակից փողոցում է գտնվում Մարթումայի վանքը։ Հիմնադրվել է 1828-ին եւ գործել է մինչեւ խորհրդային տարիները։ 70 տարվա լռությունից հետո միայն այն վերաբացվեց։ Եկեղեցին մարդաշատ է լինում հատկապես Մարթումայի կամ Սուրբ Թովմասի տոնի։ Երջախում կա հենց գործում է, որոնց մենք ենք սովորացրել։ Ու գլխավորն այն է, որ բոլոր երեխաները, բոլորս մենք երգում ենք եւ կարդում ենք մեր լեզվով։ Հայաստանում հրյաները ապրում են անհիշելի ժամանակներից, որպես համայնք ձևավորվել են 1991-ին։ Աշխարհում գտնվող բոլոր համայնքներից ամենը յուրօրինակն է, պնդում են նրանց ռաբունապետը։ Նրանց բոլոր ամուսնությունները խառն են։ Մենք հետազոտություն անցկացրինք եւ 90%-ով երրորդ սերնդի հրյաները չեն կողմնորոշվում, թե ինչ ազգի ներկայացուցիչ են։ Սակայն մարդը չի կարող լինել կիսով չափ հայ, կիսով չափ հրյա։ Իսկական հրյան պետք է սիրի գիրքը, լինի հարուստ եւ հաճախ այցելի բժշկի։ Բոլոր հրյանները շատ են սիրում այցելել բժշկի։ Նրանց միշտ թվում է, որ իրենք հիվանդ են, իսկ հայերը հակառակը, անտարբեր են իրենց առողջության նկատմամբ։ Այստեղ հրյաները հավաքվում են, դիմավորում են շաբաթը, ազգային տոներն են նշում, աղոթում ու կրթվում են։ Հրեական սինագոգը սկզբում կառուցվել է որպես հավաքատեղի, իսկ երբ համայնքը մեծացավ, որոշեցին, որ պետք է սինագոգ դառնա։ Սինագոգը համայնքի սիրտն է, առանց դրա համայնք գոյություն ունենալ չի կարող։ Սինագոգի պատերից դուրս էլ համայնք չկա։
Синагоги сортом сарпазан пахаран у пахумен хедякан хаменки сурп масункнере. Он написан на специальном на. Айз дерагир патуйтнере хатук нешанакутсенунен. Меки меч торайт кахваткнерен. Иск миуси меч хаястанум хедякан хаменки патмутсюне. Искакан хедяйтуне карелия чаначел хез дран шемит. Юраканчур хедяй дран ачкам захкохмун петке пактсваслини мезузан. Ворнуй пес ирмеш дерагир патуйтуне. Айз авандуйте эстрабуна пети галисе египтосид. Еп астфат херамаец вор болор хедянере гаран ажинов нешанан. Ты, я Господь Бог твой, который вывел тебя из Египта. Айстах грвация, есем котер астваца. Грвация вортун мтнох дурзекого орнваца. Грвация ворду хишес тенч пес дурзекар. Египтосид ев грвация вор торане кохим кнусер пуцуна. Евдунеран ерпек чпет кеуранас. Хедяне нуне наевиден сур паца, мацан. Вор утумен мяй задки орерин. Иштескову хамов хишес тумен нешхара. Тарберичап мяй вор мацан тахумен мяй алюриз уджериз. Гюмрецинери сирели горку айгумоте, гетаву Михаил Херештакапети тачара. Камишпес гюмрецинерне сиру масел, пальпалан жама. Пальпалан анун нестацал титэгэ таники пачарок. В часовне архистратига Михаила проводится... Мэнк хима варякаруцуменк тачара, гегэцкаснуменк айн. Айс тачаров русакан ев бюзандакан авандуйтнеры кмиаборвен, хайкакан хоги вря. Тачароцвэлэ 1886 тваканин ев гетаву мэ патво балэри вря. Это кладбище русских воинов. Патво блюрум тахватцан егэр русзин ворнэрэ, воронг зоввэлэн мартэри жаманэк. Хоуртайн ишханчуна патво блюру вэрацэлэр хангэставайри, ев миян 2009 тваканин айн вэрадарцав ир нахкин диркин. Огостосин нэшвэлуэ вэракарусман 5-орд тарин. Апагаюм нэранк болоро мэтадирин мэцаснэл у барэлавэл тэ хамэнктэри ев тэ кронака сэрпатэгинэри вичакэ. Ездинэрэ шутов норо кунэнэн, руснэрнэл хиннэн барэкаркум. Ми харци шурж болоро мия карцикэн. Хаястанум ирэнс лав у апахов энзгум. Агвар Насоян, Гарник Мелконян, Альберт Галистян, Хачатур Есаян, Жамэл Эратвакан.